հաղորդում եք, որ դրանք ուղղված չեն Հայաստանի Հանրապետության հանր զինվորին, բայց ես էլ հարցս ավարտեմ, եթե կարելի է, բայց տեսանք, որ Սյունիքում կոնկրետ հենց բնակավայր եւ կոնկրետ հենց տուն էր տուժել, այսինքն դրանք նաեւ ուղղված են։ Ինչ եք անում։ Ուրեմն առաջինը մենք բաց ենք եւ լրատվությունը տրամադրվում է հնարավորինս արագ եւ օբյեկտիվ։ Այսինքն, երբ որ կա խնդիր, մենք ներկայացնում ենք։ Խնդիր կա, բայց ինչ Կներեք, այս պահին հարաբերականորեն կայուն է իրադրությունը, այդ ձեր վկայակոչած կրակոցները երբեմն, որոնք տեղի են ունենում, դրանք ոչ նշանառու կրակոցներ են, անհասցե, սակավաթիվ կարող եմ ասել, եթե անգամ դուք ասում եք Պարոն կրակոցներ Սարգսյան, կան։ մարդիկ Ես խոսում են շատ լավ ամբողջ գիտեմ։ գիշեր, ժամերով Ես կրակելու շատ մասին։ լավ գիտեմ։ Եվ ըստ էության, որ դուք ասում եք Հարգելի, անհասցե, իմ հասցե և, կա։ իմ Անհասցե և, բառը։ իմ և Հա։ մեր լրատվական ծառայության կողմից տրամադրված տեղեկության միջև որևէ հակասություն չկա։ Իսկ կուտակումներ կան։ Այս պահին ոչ, եթե նման խնդիր ծագի, բնականաբար Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը անվտանգային Բայց տեսանյութ կազմակերպական Կուտակումներ կան։ Եթե մեր պաշտոնական տեղեկատվությունը ձեզ համար արժանահավատ չէ, իսկ դուք հավատալու եք տեսանյութերին, ապա Պարոն Սարգսյան, բայց տեսան, որ պատուհան էր վնասվել, դա էլ էր Պաշտպանության անհասցե։ նախարարության հաղորդագրության մեջ խոսվում է, որ կրակոցները վտանգավոր չեն։ Հիմա երբ որ կրակում են կոնկրետ հասցեական պատուհանի Դրա ուղղությամբ, մասին տրվել է Չէ, համապատասխան ասեմ, դա հաղորդագրություն։ վտանգավոր Նպատակը չէ, ո՞րն է պատուհանի կրակոցների, պարոն Սարգսյան, ինչ նպատակով է Ադրբեջանը կրակում։ Վտանգավորությունը ո՞նց է Բնակիչները ասում են, որ Ուղղակի ավելի ինտենսիվությունը ավելի շատացել է կրակոցների և աշխարհագրությունն է ընդլայնվել։ Այսինքն սակավաթիվ չէ։ Զինված ուժերը իրենց լիազորությունների և պարտականությունների շրջանակներում բնականաբար կատարում են իրենց աշխատանքը և առաջնահերթ խնդիրը անվտանգության ապահովումն է։ Այս պահին ես նորից ցանկանում եմ կրկնել, որ առաջնագծում հարաբերականորեն կայուն իրավիճակ է և որևէ խնդիր ծագելու պարագայում մենք Իսկ նպատակը ո՞րն է, նպատակը։ Զորավարությունների մասին ինչ կասեք։ Հայ-իրանական զորավարությունների ինչ կապում է։ Տեսեք, իրանք Ուղղակի հարցին կպատասխանեմ։ Զորավարությունների մասին տրվել է համապատասխան հաղորդագրություն, որը իր մեջ ներառում է